երբևէ մտածել ես հետագայում Լաշա Տալախաձեի հետ մրցելու մասին, որովհետև 109 կիլոգրամ քաշային կարգն ես ներկայացնում, հաջորդը արդեն գերծանր քաշային կարգն է եւ այնտեղ որտեղ Լաշա Տալախաձեն միանձնյա առաջատար է։ Ճիշտն ասած դեռ չեմ մտածում Լաշա Տալախաձեի հետ մասնակցելու մասին, քանի որ արջևում օլիմպիական խաղերն են եւ պետք է մասնակցեմ իմ քաշային կարգում 109 կիլոգրամ եւ իմ նպատակն է այնտեղ դառնալ օլիմպիական չեմպիոն եւ դրանից հետո արդեն կորոշենք ես եւ մեր մարզիչները կորոշենք թե մասնակցեմ 109-ը թե գերծանր։ Լավ, Սիմոն, ուզում եմ հարցնել, թե գիտեիր, որ չեմպիոն կդառնաս մինչեւ մեկնելը Թայլանդ։ Ես հոգեբանորեն այդպես էի պատրաստվել եւ այդպես էլ գնացել էի եւ փառք Աստծո ամեն ինչ լավ ստացվեց։ Սա հարց է, որը բոլոր մարզիկներին աշխարհի չեմպիոն դարձած դժվար է տալ, բայց քեզ ես կարծում եմ հեշտ է այդ հարցը տալ, որովհետեւ նախնական պատվիրված քաշեր կան, չէ՞, որ բացում նայում ես այդ քաշերը, երևում է, որ կա Սիմոն Մարտիրոսյան ինչ որ ֆիքսված նախնական քաշ եւ երկրորդ երրորդ տեղերի պատվիրած նախնական քաշեր 20-30 կիլոգրամով զիջում են, այսինքն անվիճելի առաջա տարության մասն է խոսքը եւ այս դեպքում կարծես միայն ինչ-որ արտառոց բան պետք է տեղի ունենալ, որ դու չդառնայիր աշխարհ չեմպիոն։ Դե մենք եւ մարզիչները բոլորս էլ գիտենք, որ ես լավ աշխատելու դեպքում դառնալու եմ աշխարհի չեմպիոն, մեր սպորտաձևը նրանով է տարբերվում մնացածից, որ մենք գիտենք, թե մարզումների ժամանակ ինչքան կիլոգրամ բարձրացրեցինք եւ ինչքան պետք է գա մրցահարթակին, եւ դրանից եզրակացնելով գիտենք, որ արդեն պետք է դառնամ աշխարհի չեմպիոն։ Պոկում վարժությունում նաև գրանցեցիր աշխարհի ռեկորդ, հիմա այդ քաշային կարգում բոլոր աշխարհի ռեկորդները նաև հերուն վարժությունում եւ երկամարտում քեզ են պատկանում։ Այո, նո, այս անգամ, ինչպես նաև անցած անգամ պոկում վարժությունում ունեմ մրցակիցներ, բայց կարևորը, որ վերջին մոտեցումը ես կատարեցի եւ ռեկորդը իմ անունով է։ Եվ դա շատ կարևոր է, որ մարդիկ նայում են, թե որ ազգին է պատկանում ռեկորդները եւ այնտեղ նայում են Հայաստանը, էլի։ Սիմոն, իսկ բոլորս քեզանից գոհ ենք, սարսափելի, կարելի ասել, գոհ ենք ամբողջ Հայաստան, բայց դու որպես մարզիկ գոհ ես ցուցանիշից, ինքդ քեզ ինքնակնադատելու, այսպես ասենք, տեղ ունես, թե չէ։ Ես ընդհանրապես մեկ փաստ բերեմ, թեև դրավելույցությունը եւս կփորձենք ներկայացնել, նախորդ աշխարհի առաջնության երկամարտում 435 կիլոգրամ էր, այս անգամ 429, բայց մյուս կողմից 429-ից ավելի բարձր ստանելու կարծես թե կարիքը չեղա, որովհետև մրցակիցներ չեղա։ Նախ ասեմ, այս անգամ այդքան էլ գոհ չեմ հրուն վարժությունից, որովհետև 241 կիլոգրամը չբարձրացրեցի։ Ուղղակի արդեն հաղթելուց հետո մոտիվացիա չկա, որպեսզի այո, մոտիվացիա չկա, իսկ փոքուն վարժությունը դա արդեն պրինցիպի հարց էր, որ արել են եւ դու էլ պետք է գնաս անես եւ քոնը ասես, դու այնտեղ գնում ես չեմպիոնի կարգավիճակով եւ դա պետք է պահես։ Սիմոն, այսինքն եթե մրցա պայքար լիներ, այսինքն եթե 241-ից առաջ մեկ մարզիկ լիներ, որը դեռ ենթադրենք երկու մոտեցում էլ ունի եւ ենթադրենք ֆիքսել է 238, այդ դեպքում այդ քո ասած մոտիվացիան շատ ավելին կլիներ եւ ընդհանրապես այդ մոտիվացիան, այդ հոգեբանական ներուժը պետք է վերածվեր ֆիզիկական եւ բարձրացվեր, հա։ Միանշանակ, որտեվ եթե գիտես, անում ես եւ հաղթում ես, պարտադիր պետք է ամեն ինչի գնով դա անել, իսկ եթե գիտես, որ արդեն հաղթել ես, այդքան պատրաստվելը մի քիչ հեշտ չի։ Գիտես ինչ եմ հիշում, այդ վերջի մոտեցումից առաջ, երբ որ ձերքերիդ այդ մագնեզիումն էիր քսում, շատ աննշան լսվեց, դու ասեցիր պետք է անել 241-ը, ճիշտ եմ հիշում ես։ Երևի ճիշտ ասած մրցումների ժամանակ այդքան էլ չենք հիշում ինչա կատարում, որտով այդ ադրենալինը, այդ էներգիան, որ տալիս է մեզ, այդքան չենք հիշում, բայց միանշանակ եթե գնում ես, պետք է անես, բայց այս անգամ չստացվեց։ Այս անգամ չստացվեց։ Ես կուզենայի դու մի քանի բառով նաև մեր մյուս մարզիկների հաջողությունների մասին նշեիր, այ Հակոբ Մկրտչյանի, Հակոբ Մկրտչյանի պարագայում իսկական պայքար կար, այնտեղ հավասար մարզիկներ կային եւ այդ փառայղ դուրս եկավ այդ պայքարից, Հակոբ Մկրտչյանը դարձավ երկրորդ չեմպիոնը։
Ես ասեմ, որ մինչ մրցումները մենք բոլորս էլ ասում ենք, եթե Հակոբ Մկրտչյանը 160-ից ավել կիլոգրամ փոկում աներ, ուրեմն հաստատ նա հաղթող կդառնար։ Եվ այդպես էլ կար, որտեվ նա հրում վարժությունում ուժեղ է եւ եւս մեկ մոտեցում ուներ անելու համար եւ հաստատ 167 բարձրացրեց։ 167 կիլոգրամ բարձրացրեց։ Ինչ մեկ դրված կար, երրորդ մոտեցումը չբարձրացրեց, բայց ժպտում էր երրորդ մոտեցումից հետո ձախողված, դա նշանակում էր, որ ինքնավստահությունը հրում վարժության պարագայում այնքան շատ է, որ նա արդեն կարծես թե գիտեր, որ չեմպիոն դառնալու։ Չէ, ես ասեմ, որտեվ նա էլ գիտեր, որ 167 կիլոգրամը նրան բավարար էր, որպեսզի երկամարտի գումարում գումարելուց հետո դառնա աշխարհի չեմպիոն, չէ, նա արդեն բավարարված էր իր բարձրացած կիլոգրամով եւ երևի այդքան պատրաստված չեկավ անելու համար։ Սիմոն, մենք ունենք էլի շատ ուժեղ մարզիկներ, Անդրանիկ Կարապետյան օրինակ, ֆիզիկապես շատ ուժեղ է, որը շատ այդ ցաներ պատմությունը նաև կարող ենք հիշել, լուրջ վնասված կը մի քանի տարի առաջ, բայց կարծես հոգեբանական ինչ որ բան կա, որը չի բավարարում ավելի բարձր արդյունքներ գրանցելու համար։ Ինչ կարող ես ասել քո գրծեր ընկերոջ մասին։ Եկեք չմոռանանք, որ Անդրանիկը շատ լուրջ վնասված ստացավ եւ դրանից հետո վերականգնվելը թե ֆիզիկապես, թե հոգեպես շատ դժվար է։ Երևի այդ խնդիրներն են իրան խանգարում եւ մի քանի կիլոգրամ քաշ էր գցել Անդրանիկ Կարապետյանը։ Հուսանք, որ մնացած առաջնություններում արդեն լավ հանդես կգա եւ ամեն ինչ լավ կլինի։ Իսկ Սամվել Գասպարյանը համեմատած նոր անուն է, որը մեկ մեդալ նվաճեց, փոքր բրոնզե մեդալ, որ նրանից հրում վարժությունում ավելին էինք սպասում, ուղղակի այդ թեթև վնասվածքը նրան խանգարեց։ Խոսքը, որ ոտքի վնասված կստացավ առաջին մոտեցման ժամանակ, հա, 2010-ի ժամանակ։ Դե արդեն ոտքը ձգվել էր, դրան շատ դժվար է այդ վիճակով բարձրացնել բարձր կիլոգրամներ, բայց դե տեսանք, որ պայքարեց, ճիշտ է, չստացվեց, բայց տեսանք, որ պայքարեց։ Քես եւս մեկ այսպիսի արցունը միշտ մոտեցումներից առաջ, հատկապես ինչքան լուրջ եւ պատասխանատու է մոտեցումը, դու մի տեսական սովոր ձայն ես հանում, լրացնում ես ամբողջա դալիչ մարզասերներին, այսպես սարսափեցնող ձայն, դա ինքնա այսպես ներքին է, էլի հոգեվիճակ է ինքնա դրամադրվելու։ Միանշանակ դա քեզ օգնում է կենտրոնանալ, քեզ ավելի շատ դուխ տալ եւ դրանով ավելի կենտրոնացված մոտենալ ծանրաձողին և բարձրացնել դա։ Չգիտեմ, ինձ դա ուրիշ ձև օգնում է։ Սիմոն, հիմա որտեղ են քո հիմնական մարզումների վայրը, որտեղ է։ Ես հիշում եմ, որ գյուղում էիր մարզվում, այն էլ ոչ ձեր գյուղում, մի քանի կիլոմետր հեռու Հայկաշեն։ Ես ինքս բնակվում եմ Հայկաշեն գյուղում, Արմավիրի մարզ, եւ մեր դահլիճը ջրառատում է։ Այո, երկու գյուղ։ Ջրառատի դալիճի մասին եմ ավելի կոնկրետ ուզում հարցնել։ Մեր նկարահանումներից մեկի ժամանակ, դեռ մի քանի տարի առաջ էր, դա այնպիսի դալիճ էր, որը ուղղակի հարմարեցված էր շինությունը, որպես այդպիսին դալիճ չէր, այնտեղ նույնիսկ լոգարան չկար, նույնիսկ զուգարան, ես ինչքան հիշում եմ։ Մի խոսքով շատ վատ պայմաններ, բայց այդ վատ պայմաններից մենք սովոր ենք, որ աշխարհի չեմպիոններ ենք ունենում, այդպիսի վատ պայմաններում Արթուր Ալեքսանյանն է դարձել աշխարհի չեմպիոն։ Հիմա այդ նույն դալիճում ես դու քո հիմնական մարզումները անցկացնում, ես նկատի չունեմ հավակները։ Հիմա չէ, հավակներից բացի միանշանակ այնտեղ իմ առաջին մարզիչն է Աշոտ Փիլոսյանը եւ միջով հիմա էլ նա է, այնտեղ եմ մարզվում եւ մեր այդ տարական պայմանները մենք ապահովել ենք Փառք Աստծո, բայց արդեն նկատի ունենք մարզիկները, թե ինչ որ պետական աջակցություն է եղել, ինչ որ բան փոխվել այդտեղ։ Հա, անհատ մարդիկ եւ մենք մեր միջոցներով այդպես փորձել ենք ինչ որ տարական պայմաններ ապահովենք եւ ասեմ, որ մեծ սպորտսմեն դառնալու համար կամք է պետք եւ ցանկություն։ Այսպիսի մի հարց, քո քաշային կարգում դու ունես հիմա ռեալ մրցակիցներ, որոնք այս առաջնությանը չկային, որովհետև ես հիշում եմ, կան առնվազն Ղազախ, Ուզբեկ եւ Ռուս մարզիկների անուններ, որոնք այս անգամ չկային, թե որոնք նաեւ հիմա քեզանից թույլ են, բայց պոտենցիալ մրցակից են քո համար։
Մրցակիցներ միանշանակ օլիմպիական խաղերին կլինեն, որտեղ օլիմպիական խաղերը այն սպորտային գագաթնակետն է եւ մեր համար եւ այնտեղ ավելի լավ կպատրաստվեմ, բայց ինչքան մրցակից ունեի այս առաջնությունում կային, ովքեր պետք է մասնակցեն օլիմպիական խաղերին։ Եվ քանի որ հավաքականի հետ վերադարձը բավականին այսպես հա պատմություն ստացվեց, ես ուզում եմ հարցնել, թե ինչ էր իրականում տեղ ունեցել այն ինքնաթիռում, որը օթոմ, չգիտեմ, ինչ որ խնդիր էր առաջացել, հետո հետ էլ վերադարձել, հա, Բանգկոկ, հետո Նորիչ, Թրիչք, հետո Ստամբուլ, մի խոսքով շատ երկար ճանապարհ։ Ճիշտ ասած, մարդ վատացավ, ինչպես սիրում է ասել մեր վարչապետը, մարդ էր վատացել եւ ստիպված հետ վայրեջ կատարել եւ դրանից հետո նոր վերադարձանք եւ արդեն ուշացած մեր Հայաստան վերադարձի ռեսից։ Եվ ամենավերջին հարցը, Սիմոն, 241-ը չստացվեց, որտեղ մոտիվացիա չկար։ Ես ուզում եմ հարցնել, բայց դա աշխարհի ռեկորդ կլիներ, եթե ստացվեր, քո իսկ աշխարհի ռեկորդը թարմացված, մարզումների ժամանակ ինչքան է քո առավելագույն բարձրացրած քաշը։ 195 եւ 240 կիլոգրամ։ Այսինքն նույնիսկ մարզումներին 41-ը դեռ չէր ֆիքսել։ Ну, շատ ժամանակ եղել է, որ մոտեցել եմ 250 կիլոգրամին, բայց ընդամենը կատարել եմ միայն առաջին վարժությունը։ Առաջին մասը վարժությունը։ Շնորհակալություն քեզ, ցանկանում եմ օլիմպիական ոսկի մաղթում եմ։